Ամբողջ գյուղը եկել են Պարսկաստանի Խոյից, Սալմաստ գավառից, 1800 թվականների։ Այստեղ զբաղվում են հիմնականում անասնաբուծությամբ, հողագործությամբ։ Կարտոշկա են ցանել, պամիդոր, բան, ամեն ինչ լինում, այլ իր տան համար օգտագործել, ոչ թե վաճառել, կարտոշկան կարող է վաճառած լինեն։ Դաշտերից խոտ են հնձել մարդիկ, ոչխարաբուծությամբ, մեկ էլ կովաբուծությամբ են զբաղվել, դրանով էլ ապրել են, դաշտեր են ցանում, գարի, ցորեն են ցանում, հացահատիկ, վաճառում են, պետությանն են հանձնում։ Չարչարմանք շատ է, հետո եկամտաբեր չի, գյուղատնտեսական ապրանքները էժան են գնվում։ Կարտոշկա լի, անասնապահությունը, կաթը, կա ջրեր խանութում, որ ծախում են ավելի թանկ ա, քան կաթ։ Ինչքան ներդրում պիտի անես, որ կաթ ստանաս։ Խոտ քաղել ա, հերթ գնալ ա կովի եւ այլն ոչխարի, այդ խոտը տեղ հասցնել ա։ Մի լիտր կաթը ավելի էժան ա, քան մի լիտր ջուրը։ Մի քիչ գազ են տալի, մի քիչ պեսոկ են խառնում եւ այլն։ Իմ տունն եմ սիրեմ, իմ պատերն եմ սիրեմ, իմ շենքն եմ սիրեմ։ Դուք եք կառուցել, թե Չէ, ես էլ եմ մասնակից եղել, հերս մերս են կառուցել, աղբերներիս մասնակցությունն էլ ա եղել։ Ժամանակավոր, ասենք, 10 օրով Երևանում էլ եմ եղել, եւ այլ, եւ այլը, հա։ Բայց դե ծննդավայրը ուրիշ կերպ ա։ Թե մարդիկ ոնց են մտածում, ես չգիտեմ։ Ծննդավայրը պապային, մամային նման ա, եթե ճիշտ ես ըմբռնում։ Պապային, մամային, ընտանիքից սիրում ես, ծննդավայրդ էլ պետք է սիրես։ Փախնելով, թե եկամուտի հետևից ընկնելով, նյութապաշտ լինելով, ոչ մի լավ բանի չես հասնի։ Եթե շուտ գայիք, լավ ծաղկիների հետքերներ եմ այդ ծաղիկները։ Այդ ծաղիկները, որ ծաղկում ա, բան, գեղեցիկ, շատ տպավորիչ ա։ Ինձ համար այդ ավելի հետաքրքիր ա, քան ամեն պատահական մարդու հետ շփվելը։ Քո ստեղծածովդ հիանաս, զարմանաս, սիրես։ Հետո որ ստեղծում ես, ասենք վարունգ ես ստեղծել, ջրել ես, պամիդոր ես ստեղծել, քու ստեղծածը, քու որ քաղում ես, օգտվում ես, հա, այդ ավելի հետաքրքիր, ավելի հիանալի է, քան գնվածը։ Վերջ քաղած պամիդորները արև հանդե դրել եմ, կարմրել ա։ Մինչև հիմա նոյեմբեր ամսին կա։ Զբաղմունք կա, եթե մտքումդ աշխատող ես, հա, միշտ աշխատանք կգտնվի։ Մենակ մտքումդ ըլի աշխատել։ Թե չէ պարապենք, գործ չկա անելու, այդպիսի բան գոյություն չունի գյուղում։ Բարձր պաշտոնավոր մարդիկ, ասենք, դպրոց են կառուցում։ Որ գալիս են ստուգում են գործերը, ճիշտ են անում, լավ են անում, պետք է ստուգեն, նորմալ կարգավիճակով կառուցվի։ Բայց ոչ մի անգամ չեն հետաքրքրում, այդ բան, որի աշխատավարձը տալիս են, թե չէ։ Ինչ չեն հետաքրքրում։ Տալիս են, ուշացումով են տալիս։ Կոնկրետ մեր գյուղում չէ, մոտիկը կարող է այստեղ էլ ըլի, ես ինչ չեմ անում, այն մոտակա գյուղում այդպիսի բան եղել է։ Հենց այնպես չեն ասի ժողովուրդ։ Բոլոր դեպքերում պետք է հետաքրքրես, բան որ է գյուղացին աշխատում է, վճարվում է, չի վճարվում, ինչ պայմաններում է ապրում։ Առաջի հերթին մարդու կյանքն է կարևոր, մարդն է կարևոր, հետո շենքը։ Մի մտնես, վախենը, կարող է վախենան արտահայտեն, թե 3 ամիս չեմ ստացել, հետո հեսա տալու են, վախենան։ Որովհետև արտահայտվեն, այդ ինժեները, ղեկավարությունը գործից կազատի։ Հիմա ավելի շուտ գնում են սահման պահելու, սահման պահողներին ղուրբան ըլնենք, հա, հալալ ա դրանց, հա։ Իմ տղեն էլ ա սահմանապահ։ Կամ մտնի շինարարության մեջ։ Վախենում, ասում է, աշխատեմ, կարող աշխատավարձ 2-3 ամիս հետո տան։ Պարեկներին 400 հազար են տալի։ Այդ ցուրտ ձմռանը սահման պահողին 180, 200, 150 հազար։ Որքանով ա ճիշտ։ Խի իշխանությունները չեն իմանա, պաշտպանության նախարարը չի իմանա։ Էլ ոնց ա հայրենասիրությունը։ Կողքից մարդիկ կարող է լսելով ասեն բողոքական ա։ Այդ տպավորությունը թող, էլի։ Մի կարևոր բան ասեմ, մնացածը տեղ կհասնի, տեղ չի հասնի, չեմ անում։ 30 տարի ա, կրթությունը կանգնած է նույն վիճակին, լավ չեն կրթում։ Բայց սովետական դպրոցը լավ էր, գրադիտությամբ, կարդումին, ուշադրություն կար դասատուների, աշակերտների սովորելու եւ ուսուցանելու մեջ։ Հա, հիմա կցանկանամ նույնը, հոգեբաններ աշխատեն։ Մտքերով, սրտով, մարմնով ազնվություն դաստիարակեն եւ կիրթ գրագետ երեխեք պատրաստեն, ամեն ինչ լավ կլինի։ Կարևորը դաստիարակությունը։ Առանց դաստիարակություն մարդ կարող է գրագետ լինի, բայց լավ մարդ չի։ Լավ մարդ չեղավ, ոչ մի բանը չի զարգանա։ Եթե կրթված էլ ըլլա, գրագետ էլ եղավ մարդը, առանց դաստիարակության այդպես չի բռնելու, որ հայրենիքը ծնողի նման է, հոր մոր նման է, պետք է սիրել։ Էդի դաստիարակությունից է։ Այսօր մարդիկ տրված են դեպի նյութապաշտություն, լավ ավտոներ ունենալ, լավ ռեստորաններում նստել եւ այլ եւ այլն։ Իմ ցանկությունն է դաստիարակված կիրթ գրագետ սերունդ ունենանք եւ խաղաղ Հայաստան։ Հայրենասեր մտավորական հայերը ավելի շատ դրսում են Ամերիկայում, Եվրոպայում, քան մեր ներսում։ Ըստեղ կան, քիչ են։ Հա, նրանք կարացին, կարացին։ Այստեղ այնց են պարակտ է մեր ժողովրդին։ Էլ չեղած։ Իմը քոնը չպետք է անեն։ Օրինակ իշխանություններից ասում են, կադրեր չունենք, կիրթ գրագետ մարդիկ չունենք։ Ես համամիտ չեմ։ Պոլիտեխնիկ ինստիտուտում, մնացած ինստիտուտներում գերազանց ավարտած երեխեք չունենք, հարգելի իշխանություն։ Դե տար այդ գործ տուր այդ, որ փորձառություն ձեռք բերի, որ երկիրը զարգանա, խի չունենք։ Էլ գրապանը, կիրթ, գրագետ երեխեք, գերազանց երեխեք չունենք, մասնագետներ չունենք։ Մասնագետները աշխատելով են ստեղծվում։ Իմը քոնը մեր հայի բնավորությունը, իմը քոնն են անում։ Ես վաղը իշխանության անցամ, չէ՞։ Իմ մարդկաց քրոջ տղուն է մեկին, է մեկին։ Իմը քոնը չպետք է անեն։ Բոլորս մեկ պետք է լինենք։ Ով ընդունակ է այս երկիրը զարգացնելու, ամեն մարդ իր տեղը պետք է աշխատի։ Հետևում կռվում են, կնանիք են կռվում, հայհոյում են։ Երևանի քաղաքապետարան։ Ինչի՞։ Ժողովուրդը ինչ սովորեն դրանցից։ Ինչ են ընդհարվել։ Պարզ բան է, խելք չեմ սովորացնում իրենց։ Ստորագրությունին հավաքել, որ Եվրոպային միանանք։ 60,000 հավաք ա, նույնը։ Ժողովրդին դիմի, հարգելի իշխանություն։ Ուզում է կաթողիկոսն աշխատի։ Ստորագրությամբ հարցեր լուծեք իրարու։ Ոչ թե ընդհարվելով իրարու վիրավորել, դու պիղծ ես, այն նրան, այն էլ նրան։ Ձեզնից ինչ սովորի ժողովուրդ։ Ինչ են լսում, որ ինչ սովորեն։ Իշխանություն եք, ուրեմն գյուղացիներից խելոք եք, մնացած ժողովրդից խելոք եք։ Ասում եք ժողովրդինն է իշխանությունը։ Ժողովրդինը չի, ձերն է իշխանությունը։ Եթե ժողովրդինն է, դիմեք ժողովրդին։ Հիմա Տրամպի ուղին նախկիններն ասում են միջանցք ա, սրանք ասում են ճանապարհ ա։ Ճիշտ ասեք, ժողովրդի հետ ճիշտը վարվեք։ Ֆինանսական թափանցիկություն ապահովեք, որ երկիրը զարգանա, արդարադատություն պանարեք, որ երկիրը զարգանա։ Ուրա այդ արդարադատությունը, ուրա։ Մեկին բռնում եք, մեկին չեք բռնում։ Խի տենց ա ալնում։ Ինչ եք ասում, էս թալան չի ա, էս ես իմ մարդասպան ա, բայց ոչ դատական գործ կա, ոչ։ Դե լավ է, Ախ դե ես զարմանում եմ, ոչ մի պատասխան չեն տալի, իշխանություն եք, արտաքին գործերի աշխատողներ եք, նախարար եք։ Ես գիտեմ այդ տարածքը էլեկտրիկ եմ աշխատել, ամբողջ այդ Բադրարանը, այդ ամեն տեղ գյուղերը մտել դուրս եմ եկել, 45 տարի։ Այդքան բնակչություն չկա, մի անգամ միջազգային արենայում, ՄԱԿ-ում, Եվրոպայում Նիկոլ Փաշինյան, Միրզոյան, ասեք, հարգելի եվրոպացիներ, սուտ ա խոսում էս մարդը, վախենում եք, որ չասեք սուտ ա խոսում, որ ուզի կռիվ անելու, կռիվ անելու, հա, ասեք սուտ ա խոսում, Եվրոպայից, ֆրանսիացի, անգլիացի, ես իմ մուսուլմանական երկրներից ներկայացուցիչ չլի, ստուգեն այդ բնակավայրերը երևում ա, ասեն Քարավիսա, Աղուդիա եւ այլ եւ այլ։ Մի տեսնենք, այդքան բնակչություն ապրել ա այստեղ։ Դե գլխից դուրս թիվ ասեմ, հայ տարում ա տարբեր տեղեր, հələ 50 քանի մուսուլմանական երկիր է ստորագրել, որ ճիշտ ա ինքը։ Բայց էր արած գործն ինչո։ Լռության մատնելով, ինչ եք հասնել։ Եվրոպային դիմեք, Ամերիկային դիմեք, ասեք, եկեք ստուգենք, այս մարդ սուտ ասում, շարռով ա տալիս մեզ։ Խի չեք պատասխանում։ չի լի ապրել։ 100 տարի պետք է, որ ապրել։ Բիզնեսմենները կապրեն, եթե շահ կա մեջ, հա, եթե շահ կա մեջ կապրեն, կշփվեն, հա, իսկ սովորական մարդիկ, չէ, այդքան շուտ չի լինի։ Թող չլներ այդ զոհերը, հա, ղուրբան ենք իրենց, իրենք ցապրածն ենք, հա։ Այդքան որ զոհ ենք տվել, այդ ծնողը ոնց կհամակերպվի այն մտքի հետ, որ թուրքը լցվել է Հայաստան։ Չի լինի, էլի։ Մանկամից չի լինի։ Չեմ ասում, է, թող ճանապարհները բաց լինի, շփվեն եւ այլն, կամաց-կամաց։ Մանկամից չի լինի մոռանալ։ Արմնը հիշողություն ունի, ոնց կլինի։ Նիկոլով չի, որ մոռանանք։ Նիկոլով չի, ոչ էլ էս իշխանություններով է։ Սրանք կգան, կգնան։ Իսկ հետո այդ դրոշմանիշը հանեմ, Արարատի բանը։ Հանումա հանա, դրանով էդի հարցի լուծում չի, այդ կնիքով չի։ Այդ կնիքը կարող է ռուսները, այդ մտավորականները այնքան խելոք են, այդ կնիքները տվել են մեզ, անընդհատ կոխենք թուրքերի աչքը։ Հա։ Այդ Մասիս սարը ցանկացած հայի սրտի մեջն է, այդ կնիքով չի։ Իրա ասելով, հա, խոմ սրտից չի կարա հանի։ Հո։ Աշխարհն էլ գիտի, Նիկոլն ասա, Արարատ Թուրքիային է, աշխարհը չի ասի Թուրքիային է։ Աշխարհը գիտի, Արարատ լեռը Թուրքիայի տարածքում է, բայց Հայաստանինն է։ Կարևորն է դա։ Ուզում ա ես ասեմ Թուրքիային է, ուզում ա ով ուզում ասի, չէ, մերն է, հայինն է։ Չի լինի։ Ուզում ա կնիք անեն, կնիք լինի, չլինի, այդ սուտ բաներ է։ Ոչ Նիկոլով է, ոչ էլ մեկով է, ոչ թուրքերով է, սուրբ լեռը։ Իմ հավատը ոչ մեկը չի կարա, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ կաթողիկոսը, ոչ էլ մեկը։ Ես Աստծուն հավատում եմ, Աստծուն էլ սիրում եմ։ Դե թող որևիցե մի անգամ երկուսն էլ, կամ կաթողիկոսը, կամ Նիկոլ Փաշինյանն եմ ես դիմեմ։ Հա, հեռուստատեսությամբ հանդես գա, ինձ նման ասա, ես Աստծուն սիրում եմ։ Նույնը կաթողիկոսն ասի։ Դե թող ասեն։ Հետո այդպիսի գործերի մեջ այնպիսի մարդիկ, անաղարտ, ազնիվ, մաքուր մարդիկ պետք է լինեն։ Հավատքը հավերժ է։ Հավատքին փոխարինող բառը ո՞րն է։ Վստահությունը։ Եթե վստահություն չկա, հա, ոչ մի բան չի լինի։ Որտեղ վստահություն կա, այնտեղ սեր կա, արդյունք կա, կյանք կա։ Եվրոպայում, Ֆրանսիայում, Անգլիայում ալի որտեղ, Ամերիկայում հայրենասեր մտավորական հայերին եմ հավատում։ Նրանք են պահում Հայաստանը իրաց մտքերով, իրաց կարողություններով, ամեն ինչ անում են Հայաստան պետության համար։ Ամեն ինչ պետք է հաշվի առնեն, ինչ ընտանիքից է դուրս եկել այդ մարդը։ Մաքուր է, ազնիվ է, ամենակարևորը։ Կրթությունն էլ շատ կարևոր է։ Նման մարդ կցանկանամ, էլի հայրենասեր մարդ։ Ասենք առաջի հանրապետության ժամանակ այն մեր հայերը, Արամյանցն եւ այլ եւ այլը, նվիրված հայրենասեր մարդիկ են եղել, անգամ իրանց երեխեքին նվիրաբերել են Հայաստանին, առանց երկմտելու։ Նման հայրենասեր, կիրթ, գրագետ մարդիկ ընտանիքից դուրս եկած, հա, ազնիվ մարդիկ են, որ ուրիշ պետության չծառայեն, հայ ժողովրդին։ Խելոք տղերք կան, խելոք քաղաքագետներ, մտավորականներ։ Քիչ են միանում, հա, մի կուր դառնան, որ ժողովրդի հետ հետո կտրված են։ Մարդկանց հետ պետք է շարժվեն գյուղերում, քաղաքաբնակչության հետ։ Անմիջապես չեն շփվում, մարդիկ ճանաչեն իրենց։ Ոնց ձայն տան իրենց։ Շփում չկա, կապ չկա, ժողովուրդ, մեկ էլ տրաս մեջ։ Տելևիզորով ես էլ մեզ մեզ կխոսամ։ Խո բառապաշար օգտագործելով չի հայրենասիրությունը, բառապաշար օգտագործելով չի երկիրը պահելը։ Հազար խոսքը մի գործ չարժի, բայց այսօր այդ գործերը չկա։ Շատ եմ մեզ մեզ խոսում, չէ։ Մարդը սխալական է։ Աստծուն հավատալով ապրում ես, էլի։ Սկզբից պետք է ասես շնորհակալ եմ, որ ապրում եմ։ Հետո ասես մեղա Տեր Աստված իմ սխալներին, թերությունների համար։ Հա։ Լավ կլինի, որ չկրկնեմ, մեղա Տեր Աստված, հա։ Դե հետո ինչ էլ ցանկանում ես, սրտով Աստծուն ասես, ոչ թե պահանջես Աստծուց, այլ քո սրտի ցանկությունն ասես։ Ինձ համար այդ աղոթքը, ուրիշների համար չգիտեմ։ Փառք Հոր, Որդու և Սուրբ Հոգու։